Բարև բոլորին, ձեզ հետ ես եմ Ստելստարը։ Այս կորոնավիրուսի կարանտինյան լարված իրավիճակում բոլորս մնում ենք տանը, որպեսզի պահպանենք մեր առողջությունն ու անվտանգությունը։ Այդ իսկ պատճառով մենք շատ ազատ ժամանակ ենք ունենում, բայց պետք չէ այդ ազատ ժամանակը անիմաստ ու անհետաքրքիր ծախսել։ Կան շատ զբաղմունքներ, որոնցով կարելի է հիմա զբաղվել։ Դրանցից մեկը դա ֆիլմերի դիտումն է, ընտանիքի անդամների հետ կամ էլ միայնակ։ Այսօր ես ձեզ կառաջարկեմ 10 ֆիլմեր, որոնք ես դիտել եմ ու ինքս շատ-շատ եմ հավանել։ Ֆիլմերը կլինեն տարբեր ժանրերի ու կարծում եմ, որ ձեզնից ամեն մեկն էլ կգտնի այս ֆիլմերից իրեն հոգեհարազատը։ Բայց միջև ֆիլմերին անցնելը չմոռանա սեղմել հոլովակի ներքևում գտնվող կարմիր կոճակին, որի վրա գրված է «Պատպիսացա» կամ «Subscribe», որովհետև դու դրանով ինձ շատ կօգնես։ Ինձ դիտողների 88%-ը նայում է իմ հոլովակները առանց ինձ բաժանորդագրվելու, ու դա շատ վատ է։ Եթե այդ 88%-ը բաժանորդագրվի իմ ալիքին, ես շատ շուտ կհասնեմ 10,000 բաժանորդ ու ավելի։ Դուք ինձ դրանով մոտիվացիա եք տալիս, իսկ ես սկսում եմ ավելի հաճախ նկարել հոլովակներ, ու դուք էլ դրանք ավելի հաճախ եք դիտում։ Նաև չմոռանաք սեղմել կարմիր կոճակի կողքը գտնվող զանգակի կոճակին, որպեսզի լինեք առաջիններից, ով կդիտեն իմ նոր հոլովակները։ Դե ինչ, անցանք ֆիլմերին։ Ֆիլմը Միշել Մասին է ու Մաուննը Բելլայր։ Բելլան ապրում էր իր ընտանիքի և կատուների ընտանիքի հետ, սակայն ամեն ինչ փոխվեց այն պահին, երբ թափառող կենդանիներ վնասազերծող կազմակերպության աշխատակիցները տարան Բելլայի ընտանիքի անդամներին և շատ կատուների։ Նրան փրկեց մայր կատուն ու պահեց ու մեծացրեց իր ձագուկների հետ։ Մի օր եկավ մի տղա ու կերակրեց կատուներին։ Բելլան, հասկանալով, որ կատուները ընդունում ու սիրում են նրան, մոտեցավ տղային, իսկ տղան, հասկանալով, որ Բելլան ընտրել է նրան, տարավ իր տուն ու պահեց ու մեծացրեց նրան։ Տղան ուներ թշնամիներ, որոնք ցանկանում էին վնասել Բելլային։ Պատճառ դարձավ հենց այն, որ տվյալ քաղաքում չէր կարելի հանրության մեջ հանել պիտբուլների։ Վտանգից խուսափելու համար տղան տարավ Բելլային ուրիշ քաղաք իր բարեկամների մոտ, որպեսզի որոշ ժամանակ հետո նա տեղափոխվի այնտեղ և Բելլային պահի այնտեղ։ Սակայն Բելլան, չհասկանալով այդ ամենը, որոշում է փախչել այնտեղից և վերադառնալ տղայի մոտ։ Տուն հրամանը նրա համար ճակատագրական դարձավ։ Ճանապարհին նա հանդիպեց շատ խոչընդոտների, շատ փորձությունների, ձեռք բերեց շատ նոր ընկերներ ու ունեցավ շատ արկածներ։ Իսկ որպեսզի իմանաք, թե ինչ է լինում ֆիլմի վերջում, անպայման դիտեք այն։ Ֆիլմը մի աղջիկա մասին է ու Մաունը Միա էր։ Միան շատ էր սիրում նվագել թավջութակ։ Դպրոցում կար նաև ռոք-խումբ, որի անդամներից մեկը Ադամն էր։ Միայի փորձերից մեկի ժամանակ նրան նկատում է Ադամը և սիրահարվում է։ Նրանք ծանոթացան, ամեն ինչ շատ լավ էր ընթանում, միջև այն պահը, երբ Միան իր ընտանիքով ցանկանում էր գնալ քաղաքից դուրս և նրանք ավտովթարի էին ենթարկվում։ Միան ընկնում է կոմայի մեջ և փորձում է պայքարել իր կյանքի համար, հիշելով այն բոլոր ուրախ պահերը, որ նա ունեցել է, և այն ամենը, ինչի համար արժի ապրել։ Ֆիլմը իրոք շատ հետաքրքիր է և ամենից շատ գեղեցիկ է նկարահանված։ Այս ֆիլմը հրշեջ ծառայության աշխատակից Ջեյք Կարսոնի և իր խմբի անդամների մասին է, ովքեր մի անգամ հրդեհից փրկելով 3 երեխաների և չգտնելով նրանց ծնողներին, դառնում են նրանց դայակները։ Նրանց կյանքը անսպասելի փոխվում է, և նրանք հասկանում են, որ երեխայի դայակ լինելը ավելի բարդ է, քան հրշեջ ծառայության աշխատակից, քանի որ երեխաներն ավելի անսպասելի են, քան հրդեհները։ Այս ֆիլմը բաղկացած է 2 մասից։ Ֆիլմը Միշան Մասին է ու Մաուննը Բեյլի էր։ Բեյլին ուներ մի տեր, ով նրան պահում էր դեռ շատ փոքր տարիքից։ Բեյլին շատ էր սիրում նրան, իսկ տերը շատ էր սիրում Բեյլին։ Սակայն երբ Բեյլին մեծացավ, նա ձեռք բերեց հիվանդություն, որի պատճառով պետք է լքեր տիրոջը և հեռանար այս աշխարից։ Ամեն անգամ հեռանալով աշխարից նա վերադառնում էր լրիվ ուրիշ շան կերպարանքով, ունենում էր լրիվ ուրիշ տերեր, հայտնվում էր ուրիշ քաղաքներում, սակայն նա ուներ մեկ նպատակ՝ գտնել իր առաջին տիրոջը։ Ֆիլմի երկրորդ մասում Բեյլին ուներում է շատ արկածներ, հանդիպում է շատ փորձությունների ու էլի վերադառնում է աշխարհ տարբեր շների կերպարանքներով, սակայն երկրորդ մասում նա ունենում է ուրիշ նպատակ՝ գտնել իր առաջին տիրոջ դստերը և օգնել նրան ամեն հարցում։ Ֆիլմը և հումորային է, և հուզիչ։ Որպեսզի իմանաք, թե ֆիլմի 2 մասերը ինչպես են ավարտվում, անպայման դիտեք այն։
Ֆիլմը մի աղջիկա մասին է, ում անունն է Լիլիթ էր։ Լիլիթը ապրում էր, այսպես ասած, ուրիշ աշխարհում, որտեղ ընդունված էր լինել միայն վատ ու կատարել միայն վատ գործեր։ Մի օր Լիլիթը խնդրում է հորը, որպեսզի գնա ու ապրի սովորական մարդկանց հետ, ինչպես իրենց աշխարհից շատ մարդիկ։ Հայրը համաձայնվում է, սակայն մի պայմանով, որ Լիլիթը եթե գնա այնտեղ, պիտի կատարի այնքան վատ գործեր, որպեսզի արդարացնի ինքն իրեն։ Սակայն ամեն ինչ ավելի բարդացնելու համար հայրը Լիլիթին տանում է մի շատ բարի ընտանիքի մոտ։ Լիլիթը շատ է փորձում անել վատ գործեր, նեղացնել ընտանիքի անդամներին, սակայն ժամանակի ընթացքում հասկանում է, որ դա իրոք անհնար է, որովհետև ընտանիքի անդամները չափից դուրս բարի էին։ Մի օր դպրոցում նա հանդիպում է մի տղայի ու սիրահարվում է նրան։ Տղայի անունը Սամուել էր։ Դա վերջնականապես փոխում է իր կյանքը։ Ֆիլմը ունենում է շատ հետաքրքիր ընթացք ու ամեն ինչ խառնվում է իրար։ Ֆիլմը կարծում եմ բոլորի շատ հայտնի Հարլի Քվինի մասին է, այն մասին է, որ Հարլի Քվինը բաժանվում է Ջոկերից ու դառնում է միայնակ։ Նա ծանոթանում է մի քանի աղջիկների հետ, ովքեր նույնպես միայնակ էին ու ցանկանում էին պաշտպանվել թշնամիներից, ունեին ցանկություն վրեժ լուծել շատերից։ Հարլի Քվինն ու իր ընկերուհիները անցնում են շատ փորձությունների ու շատ արկածների միջով, և նրանք ունեին մի նպատակ՝ փրկել մի ադամանդ։ Այս ֆիլմը բազմաժանր է ու շատ հետաքրքիր։ Ֆիլմը ոչնչով ուշադրություն չգրավող ինտերնետ խաղեր ստեղծող Մայլզի մասին է։ Մայլզի դերակատարը Դենիել Ռեդկլիֆն է, նույն ինքը Հարի Պոտերի դերակատարը։ Մայլզի երկար ժամանակ ստիպված էր պայքարել իր կյանքի համար և չգնալ հանդիպման գլադիատորների հետ, մինչև այն պահը, երբ այդ ամենը կազմակերպող մարդը կողացավ իր ընկերուհուն։ Հիմա Մայլզը պետք է գնար և պայքարեր անխիղճ ու դաժան այդ խաղի չեմպիոն Նիքսի դեմ։ Ֆիլմը բազմաժանր է, ավելի շատ հումորային։ Մեկը, որ ես ձեզ կներկայացնեմ, սա սերիալ է, բազմաժանր սերիալ, կոնկրետ ինձ այն շատ է դուր եկել։ Սերիալը Ռիվերդեյլ քաղաքի մասին է, որտեղ տարօրինակ կերպով կատարվում էին տարբեր սպանություններ և հետո չէին կարողանում պարզել, թե ովքեր էին դրանք կատարում։ Չորս ընկերները անցնելով տարբեր փորձությունների ու արկածների միջով ցանկանում էին պարզել դրանք կատարողներին։ Այս ֆիլմը մի աղջիկա մասին է, ով ցանկանում էր փոխել իր կազմվածքը հանուն իր սիրած տղայի և իր շրջապատի։ Նա ուներ մի ընկեր, ով օգնում է նրան այդ հարցում, և ինքն էլ էր ցանկանում փոխել իր կազմվածքը։ Աղջիկը շատ է փորձում անել այդ ամենը և վերջում հասնում է իր նպատակին, սակայն շատ բան է հասկանում։ Կարծում եմ ֆիլմի անվանումից արդեն հասկանում եք, թե ու մասին է գնում խոսքը։ Ֆիլմը այն մասին է պատմում, թե ինչպես է Սոնիկը խաղի միջից հայտնվում մարդկանց աշխարհում, սակայն Սոնիկին չէր կարելի ընկերանալ կամ հանդիպել մարդկանց հետ, որովհետև մարդիկ կփորձեին խլել իրենից իր էներգիան։ Հանգամանքների բերումով նա ընկերանում է մի ոստիկանի հետ, ով պահում է Սոնիկին իր տանը, ապրում է Սոնիկը որոշ ժամանակ այնտեղ, և ոստիկանը պաշտպանում է նրան չար մարդուց, ում դերը տանում է Ջիմ Կերին։ Կարծում եմ, դա ձեզ արդեն շատ բան է ասում, որ ֆիլմը շատ լավն է, նրանք ունենում են շատ արկածներ ու շատ փորձություններ, իսկ թե ինչպես է ավարտվում ֆիլմը, դիտեք ու կիմանաք։ Դե այսքանն էին այն 10 ֆիլմերը, որոնք ես ձեզ առաջարկում էի դիտել։ Կարծում եմ, որ այս ֆիլմերից դու գտար քո սիրելի ֆիլմը, կամ արդյոք կային ֆիլմեր, որոնք դու արդեն դիտել էիր, կամ կան ֆիլմեր, որոնք դու կցանկանաս, որ դիտեմ ես կամ իմ մնացած բաժանորդները, ովքեր կկարդան քո մեկնաբանությունը։ Դե կարծում եմ, որ հավանեցիք հոլովակը, եթե հավանեցիք, չմոռանաք դնել լայք, գրել մեկնաբանություններ, բաժնում ձեր կարծիքը։ Շատ եմ սիրում բոլորին, շնորհակալ եմ, որ ձեր թանկ ժամանակից որոշ մասը տրամադրեցիք ինձ ու նայեցիք այս հոլովակը մինչև վերջ։ Սիրում եմ բոլորիդ ու ցանկանում եմ բոլորիդ առողջություն։ Կհանդիպենք նոր վիդեոներում։ Ցտեսություն։